Թոշակառուներին ասում են իրենց թոշակները ոնց ծախսեն։ Ասում են, էլ չի լինելու, իրավունք չի ունենալու կանխիկ ինչ-որ գումարներ ստանա։ Եվ իրեն ասում են, այ քեզ տալիս ենք այսքան թոշակ, դու կարաս ծախսես այս ձևով։ Դուք պատկերացնում եք, մարդիկ, որոնք սաղ կյանքը սեփական կատու չեն ունեցել, այսօր կառավարում են մեր երկիրը։ Մեր երկրի ղեկավարը գալիս էր Մոսկվա, մի հատ մեծահարուստի մոտ, անունը չեմ ուզում տալ, փողեր էր ողորմում, որ ստանար, հոդվածներ էր գրում, գալիս է ողորմում էր, որ իր հոդվածները տեղավորեն ռուսական մամուլում։ Մեր երկրի ղեկավարը ժամանակին ընկած փողոց-փողոց, սրա նրանից փող էր ուզում, որ իր թերթը պահի, այսօր ինքը մեր երկրում դառել է հաց լուծող մարդ։ Դրա համար մեր բոլորի վիճակը էս է։ Դրա համար էլ մեր բանտերը լիքն են։ Փաստացի ժողովուրդը աղքատանում է, իրենք պարգևներ են ստանում։